Հաշվապահական փորձաքննության էությունն ու խնդիրները Փորձագիտությունը գիտական հետազոտման յուրահատուկ ձև է, որն ուղղված է բնության առարկաների բացահայտմանը, ինչպես նաև մարդու կողմից ստեղծված գիտելիքների օգտագործումն է մարդկային չարաշահումների դեմ։ Տնտեսագիտական փորձաքննությունը դասվում է փորձաքննությունների շարքին։ Այն ներառում է փորձաքննության հետևյալ տեսակները. հաշվապահական փորձաքննություն, որի խնդիրն է հանդիսանում հաշվապահական հաշվառման անհամապատասխանությունների հայտնաբերումը և պատճառների որոշումը կապված հաշվապահական փաստաթղթերի արտացոլված գործառնությունների հետ, ֆինանսատնտեսագիտական փորձաքննություն, որը նշանակում է կազմակերպության ֆինանսական գործունեությանը վերաբերող խնդիրների լուծման համար, կազմակերպության ֆինանսական հարաբերությունները կարգավորող օրենսդրական ակտերի պահպանման համար, պայմանագրային պարտավորությունների կատարման համար, տեխնիկատնտեսական փորձաքննություն, որի խնդիրն է կայանում իրական տնտեսական հատվածում արտադրության ոլորտում տնտեսագիտական նորամուծությունների հետ կապված բացասական երևույթների հայտնաբերումն ու հետազոտումը։ Ցանկացած տնտեսական գործառնություն պարտադիր ուղղորդվում է համապատասխան սկզբնական փաստաթղթային ձևակերպմամբ, արտացոլելով կատարվող գործարքի փաստը։ Հաշվապահական հաշվառման տվյալները համարվում են արժանահավատ և իրավական ուժ ունեն։ Հաշվապահական հաշվառման և հաշվետվությունների մեջ կողոպուտների, փաստերի, խեղաթյուրումների, հարկային իրավախախտումների դեպքում պարտադիր առարկա է տեղեկատվության օրինախախտումների փաստերի վերաբերյալ, որոնք հնարավոր է հայտնաբերել կազմակերպության հաշվապահության և տնտեսական գործունեության մանրակրկիտ հետազոտման գործընթացում։ Այդ փաստերի բացահայտումը հնարավոր է միայն հաշվապահական փորձաքննության նշանակելու և անցկացնելու դեպքում։ Հաշվապահական փորձաքննության ժամանակ փորձագետ հաշվապահի կողմից իրականացվում է հաշվապահական հաշվառման մեջ հարուցված գործի նյութերի գծով համապատասխան հետազոտություն և քննիչի կամ դատարանի կողմից դրա հարցերին լուծում տալու հիման վրա նրա կողմից կազմվում է եզրակացություն։ Հաշվապահական փորձաքննության էության ուսումնասիրելիս անհրաժեշտ է բացահայտել վերջինիս առանձնահատկությունները, որոնք արտահայտվում են հետևյալ կերպով. Առաջինը վերջինիս իրականացման համար պահանջվում է հատուկ հաշվապահական և տնտեսագիտական այլ մասնագիտական գիտելիքներ։ Երկրորդը դատական հետաքննության և հետազոտության օբյեկտն է հանդիսանում հաշվային համակարգերում, հաշվապահական հաշվետվություններում և այլ փաստաթղթերում արտացոլված տնտեսական գործառնությունները։ Հաշվապահական փորձաքննության հիմնական խնդիրն է աջակցել քրեական, քաղաքացիական և վարչական իրավախախտումներին հարուցված գործերի գծով ապացուցողական տեղեկատվության ստացումը, օգտագործելով հաշվապահական հաշվառման ոլորտում կիրառվող ժամանակակից բոլոր մասնագիտական գիտելիքներն ու հնարավորությունները, գործող շուկայի վերանալն այն պատճառով, որ կազմակերպության ֆինանսական գործիքները այլևս չեն շրջանառվում բաց շուկայում, կազմակերպության պարտքային վարկանիշի իջեցումը որպես այդպիսի արժեզրկման վկայություն չէ, չնայած այն կարող է հանդիսանալ արժեզրկման վկայություն դիտարկվելով այլ առարկա տեղեկատվության հետ մեկտեղ, ֆինանսական ակտիվի իրական արժեքի նվազում, իր սկզբնական արժեքից կամ ամորտիզացված արժեքից ցածր։ Հաշվապահական փորձաքննության անցկացման ժամանակ լուծվում են հետևյալ հիմնական խնդիրները. Առաջինը հետազոտվում է, վերլուծվում է պաշարների, դրամական միջոցների և այլ ակտիվների ավելցուկի կամ կարգասրոթի փաստացի տվյալները և նյութական վնասի չափը։ Ստուգվում է պաշարների, դրամական միջոցների և այլ ակտիվների շարժի փաստաթղթային ձևակերպումը, ճշտությունը, դրանց պահպանման և հսկողության պայմանները, ինչպես նաև նյութական պատասխանատվության կազմակերպման դրվածքը։ Որոշվում է հաշվապահական փաստաթղթերում արտացոլված տնտեսական գործառնությունների համապատասխանությունը, օրենսդրության և հաշվապահական դրվածքին և փաստաթղթային տեղեկատվություն երկհամատեղելիությունը մեղադրվողի և վկաների տրված ցուցմունքների հետ։ Հետազոտվում է պաշարների, դրամական միջոցների և այլ ակտիվների մուտքագրման և ելքագրման փաստաթղթային հիմնավորվածությունը։ Բացահայտվում է հաշվապահական հաշվառման կազմակերպման և հաշվետվությունների կազմման մեջ այն բացթողումները, որոնք հիմք են հանդիսանում տնտեսվարող սուբյեկտին նյութական վնաս պատճառելու համար։ Հաշվապահական փորձաքննության խնդիրներից շատերը կանխորոշիչ են լինում, որոնց լուծման ժամանակ փորձագետը պետք է պատասխանի մի շարք հարցերի, այդ թվում՝ առկա են արդյոք հաշվային գնացամատյաններում դեբիտորական և կրեդիտորական պարտքերի գծով հաշվապահական հաշիվների էական փոփոխություններ, կան արդյոք գլխավոր գրքում հակասող հաշվապահական ընթացիկ գրանցումներ, կոնկրետ որ
տնտեսական գործառույթների հիման վրա է նվազեցվել կազմակերպության կողմից հաշվետու տարում ստացված հարկային եկամտի գումարի չափը։ Առկա է արդյոք գործառնական այլ եկամուտների և ծախսերի հաշիվներում չարտացոլված գրանցումներ կամ արտադրանքի իրացման ապրանքների հիմնական միջոցների վաճառքի գծով գործառնությունների մասնակի արտացոլում, եթե այո, ապա ինչպես է այդ փաստն անդրադարձել ֆինանսական վիճակի մասին հաշվետվության կազմման և հարկային դաշտի վրա, արդյոք թույլ են տրված աշխատանքի փորձադրության գծով իրականացվող գործառնություններում հաշվառման օրենքից շեղվող գործարքներ և ինչպես են դրանք արտահայտվել, ինչ հանգամանքներով են մեծացվել կազմակերպության ծախսերի կոնկրետ հոդվածները, խաղացրված են արդյոք ֆինանսական արդյունք խմբում արտացոլված հաշիվների տվյալները, եթե այո, ապա ինչու։ Հաշվապահական փորձաքննության ընդհանուր նպատակը հաշվապահական հաշվառման կազմակերպման և հաշվետվությունների կազմման ճշտության բացահայտումն ու կազմակերպության ֆինանսատնտեսական գործունեության փաստերի հավաստիության ստուգումն է դրված հարցերին հիմնավոր եզրակացություն տալու համար։ Ստուգել իրականացված փաստաթղթային աուդիտորական ստուգումների, դրամական միջոցների մուտքագրման և ելքագրման, ինչպես նաև պաշարների մուտքագրման, պահպանման, լուծարման փաստաթղթային ձևակերպումների ճշտությունը, հայտնաբերել պաշարների պակասորթի կամ ավելցուկի փաստացի տվյալների առկայությունը, ինչպես նաև կրած ձուլական վնասի չափը, ճշտել հաշվապահական փաստաթղթերում արտացոլված տնտեսական գործառնությունների համապատասխանությունը հաշվապահական հաշվառման ոլորտում կիրառվող նորմատիվային ակտերի պահանջներին, որոշել մուտքագրված և ելքագրված կամ լուծարված նյութական պատրաստի, արտադրանքի, ապրանքների և այլ ակտիվների փաստաթղթային հիմնավորվածությունը, հիմք ընդունելով տեխնոլոգիաների, ապրանքագետների և այլ ոլորտի այլ մասնագետների արված եզրակացությունները, հայտնաբերել կազմակերպությունում հաշվապահական հաշվառման վարման ֆինանսական հաշվետվությունների կազմման և վերահսկողության իրականացման մեջ այնպիսի խախտումներ, որոնք վերջնական արդյունքում հանգեցնում են նյութական վնասի առաջացմանը, բացահայտել այնպիսի հանգամանքներ, որոնք խթանում են կատարվող չարաշահումներին և մշակել անխարգելիչ ռազմավարության ուղղված վերջիններիս վերացմանը։